Աշխարի գալուստ, աշխարի ամենահեղինակավոր, ամենաապահով և ամենահարմարավետ մարալիկ ավիաուղիները։ Բիզնես կլասի ուղևորներին խնդրում ենք, կապեք ձեր ամրագոտիները։ Իսկ էկոնոմ կլասի ուղևորներին խնդրում ենք, կապեք ձեր ամրագոտիները։ Արժա։ Եթե թռիչքի ընթացքում ինքնաթիռը հայտնվի տուրբուլենտային կոթում կամ վթարային վիճակում, մի վախեցեք, միևնույն է չի օգնի։ Վթարի դեպքում բիզնես կլասի ուղևորները կընկնեն դրախտ, իսկ էկոնոմ կլասի ուղևորները կընկնեն դժոխտ։ Թռիչքի ընթացքում էկոնոմ կլասի քնած ուղևորներին կարող են պաստել բիզնես կլասի մեր հաղթի ուղևորները։ Իսկ զուգարանը գտնվում է ինքնաթիռի վերջնամասում։ Բիզնես կլասի ուղևորները կարող են նկարվել որտեղ որ ցանկանան։ Ինքնաթիռում էկոնոմ կլասի համար անվճար է միայն երաժշտությունը։ Իսկ անջատելը արժե $50. Բիզնես կլասի ուղևորները ամբողջ թռիչքի ընթացքում կունկնդրեն հաճելի երաժշտություն։ Իրոք ոչ ոք չէր կարող հավատալ, որ սիրո օրոք ես կարող եմ ինքս ինձ կորցնել, ավել չի կարող կեզ ոչ ոք ինձ նման սիրել, դու կարծում եմ ինձ համար ես ծնվել։ Ամբողջ թռիչքի ընթացքում ծխելը խստի վարքելվում է։ Եթե բիզնես կլասում հայտնաբերվի սիգարետի վիճակ, ապա ուղևորը կստանա խիստ նկատողություն, քանի որ զգուշացվել էր, վիճոկները գցել էկոնոմ կլաս։ Իսկ արդեն էկոնոմ կլասում ծխելը կպատժվի մեր ավիաուղիների օրենսդրության ողջ խստությամբ։ Շնորհակալություն, որ օգտվում եք մարալիկ ավիաուղիներից։ Ձեզ բարի չվերթ։